Ինչպես գիտեք, Մասսացուտի թեմի նախկին առաջնորդ Արման Սարոյանի վեհապար հայրապետը ազատել էր պաշտոնից, թեմի առաջնորդի պաշտոնն էր զբաղեցնում եւ նաեւ դադարեցվել էր որպես թեմի առաջնորդի լիազորությունները, այդ թվում բանկային ոլորտում։ Արման Սարոյանը դիմելով դատարան վիճարկել էր այդ տնօրինությունը եւ որպես հայցի ապահովման միջոց դատարանից խնդրել էր ապահովել, որպեսզի շարունակի պաշտոնավարել։ Դատարանն էլ նման միջոցներ էր ձեռնարկել, ինչի մասին քիչ ուշ կխոսեմ։ Հիմա տեսեք, խնդիրը կանում է նրանում, որ Հայաստանի դատարանները չեն կարող այսպիսի վեճ քննել։ Ինչու, որովհետեւ եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը եւ միջազգային պայմանագրերը երաշխավորում են եկեղեցու ներքին ինքնակառավարման իրավունքը։ Արգելվում է պետական մարմիններին կամ պետության ընդհանրապես միջամտել եկեղեցու ներքին գործերին։ Սա ուղղակի ամրագրված է նաեւ մեր օրենքներով։ Ինչու է այդպես, որովհետեւ չի կարող պետությունը միջամտել այն հարաբերություններին, որը իրավունքով չի կարգավորվում։ Այս մասով առիթ ունեցել եմ խոսելու, բայց կկրկնվեմ, ուրեմն տեսեք, եկեղեցու ներքին կյանքում կան իրավիճակներ եւ կան հարաբերություններ, որոնք չեն կարող, ուղղակի տրամաբանորեն չեն կարող իրավունքով կարգավորվել։ Մենք լավ գիտենք, որ միջազգային իրավունքը նաեւ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը օրինակ արգելում է, այսինքն սահմանում է խտրականության արգելքի սկզբունքը։ Այսինքն չի կարելի ծերով պայմանավորված խտրական վերաբերվել օրինակ կանանց։ Մինչդեռ դուք լավ գիտեք, որ եկեղեցական կյանքում կանանց շատ հարցերում ուղղակի արգելված է որոշակի կարգավիճակներ ունենալ, որոշակի գործողություններին մասնակցել։ Օրինակ, կինը չի կարող եպիսկոպոս դառնալ, կինը չի կարող քահանագործել, չի կարող խորան բարձրանալ։ Հիմա եթե մենք զուտ իրավունքի աչքերով նայենք, սա խտրական վերաբերմունք է, բայց բնականաբար եւ միջազգային իրավունքը եւ Հայաստանի Հանրապետության իրավունքը այդպես չի նայում, որովհետեւ սա պետության գործը չէ։ Հիմա ինչ է տեղի ունեցել, տեսեք, հայցի ապահովման միջոց են կիրառել դատարանը եւ այսպիսի որոշում է կայացրել դատավորը։ Արգելել պատասխանող հայ առաքելական սուրբ եկեղեցուն եւ այլ անձանց իրականացնել որևէ գործողություն, որը կարող է որևէ կերպ խոչընդոտել Արման Սարոյանի որպես թեմի առաջնորդ լիազորությունների իրականացմանը, այդ թվում ֆինանսական հաշիվների տնօրինումը։ Հիմա խնդիրը կանում է նրանում, որ դատարանը դատավոր Էդգար Հովհաննիսյանի նախագահությամբ ըստ էության համարել է, որ սա աշխատանքային վեճ է եւ նման հայցի ապահովման միջոց է կիրառել։ Դատական նիստերից մեկի ժամանակ, եւ ես նույն դատավորին հարց եմ տվել, որ քանի իր աշխատանքային վեճերով, որը քննել է բազմաթիվ անգամ, երբևէ եղել է, որ հայցի ապահովման միջոց կիրառի, նա ժխտեց։ Եվ ասեմ, գործնականում հայցի ապահովման միջոց չեն կիրառում աշխատանքային վեճերով։ Ինչու՞, որովհետեւ աշխատանքից ազատված աշխատակցին հետագայում դատանը կարող է վերականգնել, իսկ եթե չի էլ կարող վերականգնել, ապա դրա համար աշխատանքային օրենսգիրքը դրամական տուգանք է սահմանել։ Հետեւաբար այդ հարցը կարգավորված է, չի կարելի աշխատողին ազատելուց հետո թույլ տալ, որ նա տնօրինի իր պաշտոնից բխող, ասենք, գործառույթները։ Եվ այս առումով դատարանը նայեք ինչ վատ վիճակ է ստեղծել հայ առաքելական սուրբ եկեղեցու համար։ Հիմա Արման Սարոյանը, որը ինչպես գիտեք, նաեւ չի հանդիսանում հոգեվորական, որովհետեւ կարգալուց է հռչակվել, Արման Սարոյանը այսօր բանկային հաշիվներով գործարքներ է կատարում։ Դատարանի որոշման եւ հարկադիր կատարողի կամայական մեկնաբանության հիման վրա։ Ավելին, ամենայն հայոց կաթողիկոսը, երբ որ նրան զրկել էր պաշտոնից, նաեւ դադարեցրել էր նրա լիազորությունները բանկում։ Եվ հարկադիր կատարողը ինքը կատարողական վարույթի օրենքի կամայական մեկնաբանությամբ ինքն է լիազորել Արման Սարոյանին, որպեսզի նա բանկում գործարք կատարի։ Այսինքն հարկադիր կատարողը իրեն դրել է ամենայն հայոց կաթողիկոսի տեղը եւ նման լիազորություն է տվել։ Եվ այսօր Արման Սարոյանը այդ բանկային հաշիվներին մատչելիություն ունի, ավելին կառավարում եւ տնօրինում է, չունենալով դրա իրավունքները։ Պետք է տեղեկացնեմ, որ ապրիլի 1-ի դրությամբ արդեն ավելի քան 15 միլիոն դրամ նա այդ հաշիվներից դուրս էր հանել եւ այդ հաշիվներում էլ բազմաթիվ
դրամական միջոցներ կան, որոնք մենք մտահոգություն ունենք, որ նա կարող է վատնել։ Մենք դատարանին խնդրել ենք հայցի ապահովումը վերացնել թվարկածս պատճառաբանություններով, դատարանը մերժել է։ Այնուհետև հակընդդեմ ապահովում ենք կիրառել, տեղեկացնեմ, որ դա պատասխանողին տրված իրավական գործիք է, տրամաբանությունը հետևյալն է, եթե կիրառված է հայցի ապահովման միջոց, եւ դրա արդյունքում կարող է պատասխանողը վնաս կրել, իսկ հայցի ապահովման միջոց կիրառել դա դեռ չի նշանակում, որ հայցվորը ճիշտ է։ Եվ շատ դեպքերում բնականաբար հայցը մերժվում է դատարանի կողմից։ Հակընդդեմ ապահովման դեպքում դատարանը պարտավորեցնում է հայցվորին բերել որոշակի դրամական միջոց եւ մուծել դատանի դեպոզիտ, որpիսի երբ հայցը մերժի եւ պարզվի, որ պատասխանողը վնասներ է կրել, ապա պատասխանողը կարողանա հատուցել իր վնասները։ Մենք միջնորդել ենք դատարանին հակընդդեմ ապահովում կիրառել, բերել ենք բանկից ապացույցներ, որ արդեն 15 միլիոն դրամից ավել նա ելքագրել է հաշվից, բերել ենք նաև ապացույցներ, որ բանկում կան մեծ դրամական միջոցներ, որոնց նույնպես նա հասանելիություն ունի, եւ խնդրել ենք կիրառել հակընդդեմ ապահովում։ Պարզ է, որ դա էլ է մերժվել դատարանի կողմից։